Սարիթաղցի ժորը, ընկերասեր, կենսուրախ, աշխույժ, իրենց տան հարազատների հարևանների ուրախությունը։ Ժորան այնքան շատ էր սիրում իր ընկերների հետ ժամանակ անցկացնել, որ եթե ինչ-որ մեկս փնտրում էինք իրան, թեկուս հեռախոսի չպատասխաներ, թեկուս տանը չլիներ, անպայման գիտեինք իր ընկերների հետ սենց մի հատ տարածք է սարքել Հայաթում։ Այս 12-13 տարեկան էր էլի, որ այստեղ սենց սարքել է, ու իրանք միշտ ընկերներով այստեղ հավաքված էին, կարտ էին խաղում, խոսում էին, իրան ժամանցի կետներ էս։ Ու հիմա էլ, որ սենց մոտենում եմ այս տարածքին, մարմնովս սարսուռ անցնում, չեմ կարա նկարագրեմ այդ։ Իր ու ընկերների սիրելի անկյունը մնացել է այնպես, ինչպիսին ժորն է թողել, թեև հարազատներն արդեն 10 ամիս այստեղ, տանը, Բաքում, ամենուր ժորին են փնտրում։ Պահակալից, որ ոնց որ ինքը մեզ ուշտ է ու ասի ինձ միշտ ժպիտով հիշեք, ոնց որ չգիտեմ, ու որ մենք իրա մոտ գնում ենք, այն աչքերի փայլը, ամեն ինչը մենք երբեք տենց չենք տեսել էլի, որ իրա մոտ գնալուց այդ աստիճանի սենց մարդը պարզ մեզ ոնց որ ինքը սենց նայի ու ժպտա։ Մենք չենք կարում, իրան նայելով չենք կարում, մենք մի կաթիլ արդյունք թափենք, սիրտն էս պայթում է, բայց չենք կարում։ Ժորա Անդրեասյանը 2020 թվականի հուլիսի 13-ին էր զորակոչվել, հադրութում էր ծառայում, երկու ամսվա զինծառայող պատերազմն սկսվեց։ Միշտ հանգստացնում էր, հոր քուրջան, ոչ մի բան չկա, մի խառնվի իրար, մենք շատ հեռու ենք, նույնիսկ մենք կրակոցներ չենք լսում, միշտ գաղտնի էր պահում, ու հիմա որ հավաքվում ենք, զրուցում ենք, ապշում ենք, որ 42 օր պայքարել է, թեժ մարտերի մեջ է եղել ու ոչ մեկիս ոչ մի բառ չի ասել։ Թվում է անհնար է 18 տարեկան երկու ամսվա նորակոչիկը առաջնագծում, թեժ մարտերում, բայց այդպես էլ եղել է։ Ի վերջո Ժորան ոչ առաջին, ոչ էլ վերջին նորակոչիկն էր, որը դեռ մի կարգին զենք չտեսած մարտական անհավանական առաջադրանքներ է կատարել, անգամ շրջափակման մեջ ընկել։ Այդ ամենը հետո մենք ընկերներից ենք իմացել, իրենից ոչինչ։ Նույնիսկ 3 օր մենք հեռախոսի զանգ չենք ստացել Իրանից, ու հետո ասեց, որ կապ չկա, անտառներում են, բայց բանից պարզվում է, որ ինքը Մարտունիում շրջափակման մեջ է եղել։ 42 օր Ժորան կռվել է առաջնագծի ամբողջ երկայնքով, կռվել է ամենտեղ ու հասել Քարին տակ, Շուշի։ Նոյեմբերի 7-ին մայրը Ժորայի հետ վերջին անգամ է խոսել։ Ձորով երեխեքը իջել են, իրան ասել են, դու էլ մեր հետ արի, բայց ասել է, ես ոնց կամ վիրավորներին թողնեմ, վիրավորներն ասել են, մեզ տեղ թողում եք գնաք, ու ինքը իր ընկերներին նվիրված, ինքը ավելի շատ ընկերների մասին կմտածեր, քան իրը, ու չի կարողացել տենց թողնի, տղերքն ասել են, մենք իջնենք, ինչ-որ մի նշան կտանք, որ դու հետո իջնես, հետո որ արդեն տղերքն իջել են, նշան են տվել, էլ արդեն իրանից լուր չունեին։ Մի քանի օր անց հայրն Արցախից վերադարձել է Ժորայի հետ։ Վիրավոր ընկերներին մենակ չթողնելով Ժորան զոհվել է դիպուկահարի կրակոցից։ Մի բուր դարձած նրա մայրը, որդու կենդանի ներկայությունը ամեն վայրկյան զգացող հայրը, հարազատները չեն հաշտվում կատարվածի հետ։ Իմ եղբայրն ընտրել ուներ ու իր հետ շատ մոտ էի, տենց միշտ պատկերացնում էի, որ գալու էր ու շատ մեծ շուքով իր հարսանիքը նշելու էինք, որովհետև ինքը այնքան ուրախ կյանքին նվիրված մարդ էր, որ իրան թեկուս հիմա ամեն ինչը հիշելով, ուրախ ենք միշտ իրան հիշում, միշտ։ Սարիթաղում Ժորայենց տան մուտքին շատ մոտ հայրը հուշախբյուր է կանգնեցրել, ի հիշատակ հերոս որդու։ Օրնյա Քրիստոս Աստված մեր հոգևորությամբ հուշատախտակն այս և Տերունի նշանս, ի պահպանություն, ի խաղաղություն, Ժորա Անդրեսյան, անուն քո ծառայի։ Ժորը բոլորի հուշերում է, ամենավառ եւ ուրախ պատմություններով ու դրվագներով, ամեն վայրկյան ասես նշան է ուղարկում հարազատներին, իրեն ժպիտով ու ծիծաղով հիշեն։ Ամեն ակնթարթի, եթե անգամ ինչ-որ մի բանից նեղվում եմ, այդ պահին իրան եմ հիշում, աչքիս ինքն է գալիս, չեմ կարա ասեմ, ինքը ինձ ուժ է տալիս, թե ավելի է նեղացնում, բայց ոնց որ ինձ հուշի, որ ես ոչ մի բանից չպիտի նեղվեմ, որտեւ այն ինչ թանկ որ կորցրել եմ ու շատ մեծ ցավ է իմ հոգում, այդ արդեն հերիք է, չգիտեմ ինքինց անընդհատ ամեն ինչում ուժ է տալիս։ Նաիրա Փայտյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։